Վարչական դատարանը երեք որոշել է անցյալ տարի բողոքի ակցիայի ժամանակ ոստիկանի կողմից ապտակ ստացած 68-ամյա Հակոբ Նազարի դեխնավին տուգանել 50,000 դրամով։ Դատարան դիմաց ոստիկանությունը պնդել էր, դեխնավին չէր կատարել իրենց օրինական պահանջը։ Հիմնավորումը, որ ես անցել եմ այդ դեղին գծերի վրա, ես չեմ եղել այդտեղ, երեխաներն են եղել, ես ուղղակի գնացել եմ երեխային, որ հարվածի տակ էր, գնացել եմ, որ այդ երեխային իրա ձեռքից հանեմ։ 68-ամյա դեխնավին պատմում է, օգոստոսի 21-ին հրապարակում Ոտքի Հայաստանի բողոքի ակցիայի ժամանակ քաշքշուկից հետո ոստիկանության ավակ լեյտենանտ Արթուր Վարդգեսյանն իրեն ապտակել է, ինչից հետո տարեց տղամարդը խոստովանում է, հայհոյել է ոստիկանին։ Դա ես շատ լավ եմ հասկանում մարզական հարվածը ոնց ա լինում եւ մտածված ոնց ա լինում, ես այդպիսին հարված եմ ստացել։ Ոստիկանությունն այս միջադեպից 1.5 ամիս անց դիմել է վարչական դատարան՝ տուգանելու դեխնավին։ Մինչդեռ վերջինս պնդում է դատարանից ծանուցումներ չի ստացել, նիստին էլ ներկա չի եղել։ Մարտի 3-ին վճռի հրապարակման օրը պատահաբար է տեղեկացել, որ իր գործով վճիռ է հրապարակվելու։ Օգնական աղջկան, ասում եմ, լսի, այդ դատավորին ասա, ես հիմի վերադաս եմ բողոքելու, ոչ թե հարցը գումարն է, հարցը իմ ինքնասիրությունն է եւ ինը անհետ չարադրությունն է, որ կարդացել է։ Զուգահեռ հատուկ քնչական ծառայությունում դեռ սեպտեմբերին քրեական գործեր հարուցվել տարեց տղամարդուն ապտակելու դեպքի արդիվ։ Ոստիկանի լիազորությունները դադարեցվել էին։ Քնչական մարմնից տեղեկացանք, որ այս գործով նախաքննությունը դեռ շարունակվում է։ Դեխնավին վստահ է, մամուլում բարձրացած աղմուկից հետո ոստիկանությունը պատժել է իրեն դիմելով դատարան, իսկ իրեն ապտակած ոստիկանի գործով առաջընթաց չկա։ Ամբողջ գործերի համար երկու քրեական գործ են հարուցում, որ միտեղ կարողանան քեզ խեղճացնել առանցի նկատի ունենալու այն իս հանգամանքը։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն ասում է, չի զարմանում ստեղծված իրավիճակից, երբ ոստիկանի ապտակից տուժած քաղաքացին տուգանվում է, իսկ ոստիկանի գործը դեռ դատարանում չէ։ Ալեքսանյանը հույս չունի, թե ոստիկանը կպատժվի։ Սա Վովա Գասպարյանի բարեփոխումներ առանց սահմանների երեք հայտարարեց հեռուստատեսությամբ շրջանակներում է ծեծել մարդկանց և իրենց դեմ գործ հարուցել, ինչը Գևորգ Սաֆարյանի դեպքում է, ինչը Գավարդգես Գասպարյանի և ինչը մյուս քաղաքացիների դեպքում է։ Բացի այդ, իրավապաշտպանի համար պարս չէ, թե սեպտեմբերին քրեական գործ հարուցելուց հետո նախաքննական մարմինը ինչ է փորձում պարզել այս 7 ամիսների ընթացքում։ Այստեղ աշխատանք չկար անելու, կան ականատես վկաներ, կա տեսանյութը, թե ինչպես է հարվածում ոստիկանը այս մարդուն։ Նույն Գևորգ Սաֆարյանի դեպքում, երբ ակնհայտ էր տեսանյութից, որ ծեծի էին ենթարկվել ակտիվիստները, այդ թվում նաև Գևորգ Սաֆարյանը, բայց ոստիկանների նկատմամբ գործը կարճվեցին։ Հիմա եթե դու ակտիվիստ ես, ինչ է լինի, քո դեմ են սարքելու, քեզ են պատժելու։ Այսինքն ոչ օրենք, ոչ օրենքի գոյություն, ոչ որևէ քննություն և քննության իմիտացիա,